շատ հաճախ ապրում ենք եւ քիչ ենք շռայլում լավ բառեր, սիրուն խոսքեր, մտածեցի գուցե չհասցնեմ։ Ես Աստծու զավակ եմ եւ աղոթում եմ ամբողջ սրտով եւ հավատում եմ ամբողջ սրտով եւ դա էլ հենց իմ ուժն է։ Եւ կատարում եմ, փորձում եմ չանել, չգործել այն մահացու մեղքերը, որ կան, եւ 10 պատվիրաններին եմ փորձում հետևել եւ Աստծու հետ եմ միշտ։ Երբ Աստված առաջին տեղում է, մնացած ամեն ինչը իրենց տեղերում են։ Ես ունեմ Աստված, փառք Տիրոջը, ունեմ լավ ընտանիք, ունեմ ամեն ինչ, փառք Տիրոջը, ուզում եմ ապրել ճիշտ, որպեսզի մինչև վերջին իմ վայրկյանը այս ամեն ինչը կարողանամ պահել եւ շատացնել։ Գիտեք, ինձ շատ ճիշտ եք անում, որ սիրում եք։ Ավելի լավ է ինձ սիրեք, քան ուրիշին, որովհետեւ ես համ էլ համով եմ։ Իսկ եթե լուրջ, խոնարհվում եմ ձեր առջև, ձեր սիրո, ձեր հարգանքի, ձեր ջերմության, շատ հուզիչ էին այն կանանց գրառումները, ովքեր 44-օրյա պատերազմում որդիներ էին կորցրել, իսկ ինձ գրում էին՝ «Զարա ջան, աղոթում եմ քեզ համար»։ Դա մի աննկարագրելի, ապրեցնող ուժ է, որը դուք ինձ տալիս եք։ Միշտ հիշեք, որ ինչքան հուր կա իմ սրտում, բոլորը ձեզ։ Ընդմիշտ ձեր Զարա Արամյան։